Ես իմ աշխատանքն եմ կատարում, դուք ձերը կատարեք։ Առանձին շփվելու համար ուրիշ տարբերակներ կան։ Դե մտածում եք դիտե մի բան, որ ի՞նչ անենք։ Ո՞վ է շատ Գուցե ավելին են տեսնում ձեր մեջ, պարոն Աշոտյան։ Իմ հետ կապված հարցում ես, ում ես ինստիտուտ ընդունում ես հեռակ։ Պարոն Աշոտյան, գուցե ձեր մեջ ավելին են տեսնում։ Հա, էդ գրեմ։ Ունիսի մեկ ես, ահա։ Ուկեր Աշոտյան մոտ։ Հաճար, ոշմանեցիր։ Проблема. Ема. Չնա՞ցել Քանի որ բնակիչները ձեր մեջ ավելին են տեսնում։ Բաղեկեն, ոչ մի բան էլ չեն տեսնում։ Դե տարբեր հարցերով են ձեզ մոտենում բացի կրթականից։ Բաղը ես միասնական գնությունների եմ գնալու, այնտեղ դրոսը չեն որոշել, բայց տարած ենք մանուր առողջություն։ Եթե կրթության ոլորտի հարցեր ունենաք, խնդրեմ, եկեք կամ քննությունը կլուսաբանենք։